Գիտնականները դեռվախուց են ապացուցել, որ ընտանի կենդանիները դրական ազդեցություն ունեն մարդկանց վրա։ Նրանք, ովքեր պարբերաբար կենդանիների հետ շփվում են, զգացմունքային առումով ավելի կայուն են։ Կապանում գործող ակվազու կենդանաբանական խանութի աշխատակիցը նշում է, գնորդները երկար են մտորում և նոր միայն որոշում կայացնում։ Կենդանիներ հիմնականում ընտրում են երեխաների համար։ Չեմ կարող առանձնացնել որևէ կենդանու տեսակ, բոլորն հետաքրքիր են, բոլորի հետևից էլ հավասար գալիս են։ Ունեմ տարբեր տեսակի ձկներ, ոսկե ձկնիկներ, տերնեցիա, դանյո, գուպի, միչինոսես, մալենեզիա, շինշիլաներ կան այստեղ, թութակներ, խամյակներ, ծովախոզուկներ, ունենք նաև կրիաներ, որոնք նաև շատ պահանջված են։ Սկսնակների Մարիամը առաջարկում է ձուկ ձեռք բերել։ Օրինակ ոսկե ձկնիկները չեն պահանջում հատուկ խնամք և ոչ էլ ծախսատար են։ Աշխատակիցը ներկայացրեց նաև այն կենդանիներին, որոնց վրա առաջնահերթ ուշադրություն են դարձնում այցելուները։ Այս պահին մեր խանութի ամենաթանկարժեք թռչուն դարոզիա ցեղատեսակի խայտաբղետիկ թռչունն է, որը արժե 60,000 դրամ։ Ունենք նաև այսպիսի կրիաներ, որոնք շատ պահանջված են մեր հաճախորդների կողմից, նրանք այդքան էլ ծախսատար կենդանիներ չեն, կարող են պահել ակվարիումային պայմաններում, նրանց կերակրելը ընդամենը օրը 2 անգամ է, ամսեկան մոտավոր 1000-1500 դրամի կեր են նրանք օգտագործում։ Կենդանիների նկատմամբ սերը դրսևորվում է մանուկ հասակում, որքան քիչ լինի շփումը, այնքան հեռու կլինեն կենդանիներից հասուն տարիքում։ Պիտի ճանաչես, որ սիրես։ Եթե մարդու կյանքում չի եղել որևէ տհաճ միջադեպ կենդանիների հետ կապված և չունենք ողորթված վախի զգացում, ապա հիմնականում կողմնորոշումը դեպի ընտանի կենդանիները և առասարակ կենդանիները դրական են։ Շատ հետաքրքիր է նաև այն տեսանկյունից, որ երեխաներն իրենց համար ընկեր են ձեռք բերում, և կարևոր է նաև այն, որ երեխաները պատասխանատվության զարգացում են պատասխանատվությունը և հասկանում են, որ կա մեկը, ում համար նրանք պիտի հոգտանեն և ուշադրություն դարձնեն նրանց վրա։ Վաղուց հայտնի է նաև, որ կենդանին օգնում է առողջության վերականգնման հարցում։ Կարող եմ նշել հիպոթերապիան, ձիաբուժությունը, երբ հիմնական օգտագործում են մանկական ուղեղային կաթված ախտորոշում ունեցող երեխաների պարագայում, որի ժամանակ երեխաները հիմնականում հանում են իրենց նյարդային լարվածությունը կամ թուլացնում են որոշակիորեն և նաև կարողանում են կենտրոնացնել ուշադրությունը։ Հոգեբան Անուշ Գրիգորյանը նշում է, որ երբեմն երեխաները կարող են կոպիտ լինել կենդանու հետ ծանոթանալու պահին։ Դա ոչ մի կերպ չի կարելի համարել ագրեսիայի դրսևորում։ Իրականում երեխաները փորձում են հետաքրքրություն բավարարել սրանով, այսինքն եթե կա ինչ-որ մի հատ միջամտություն, բզեզ լինի կամ որևէ տեսակի կենդանի ու նկատմամբ ինչ-որ տեսակի ոտնձգություն է ոչ այդքան դրական, ապա երեխան փորձում է ավելի շատ իր հետաքրքրությունը բավարարել, հասկանալու ինչ արդյունք ինքը կստանա, ինչ ռեակցիա կստանա այդ։ Այնպես որ կենդանի պահելը ունի շատ դրական կողմեր, մյուս կողմից էլ հոգեբանները զգուշացնում են, եթե դուք որոշել եք կենդանի պահել, չմոռանաք, որ միշտ պատասխանատու եք նրանց համար։